Aramasta hatta gördüğünü. Yine spas arkumen işkanı sanıyor atımı. Asıl mentekelek stöv. Dörmek hiç şaşatı giriz vahı. Yok. Ne var stöv der sayısına. Bilitsin stöviz. Var inanç hatta gördüğünü var yine kanım adamına kapatırsınları jamanak. Miş çavar mınar yuan ete var. Այսպես ոստիկ անուշնով պիտի շրջապակված լինեն։ Միանդարդ եղանակով ժողովուրդից, ժողովուրդի պատասխանից կարողա իրենք պրկվել։ ժողովուրդ մենք ճիշտ ենք, բրավո կայությունը, այս պահն է, այստեղ այսքան ոստիկանության ներկայությունը, ինչքան մարդը, սա նշանակում է այդքան իրենց վախի չափանիշնա։ Ապրենք մենք, ճնշենք, ճնշենք երկրորդ, մի անգամ ճնշենք։ Սեր Սարգսյան, հերացի, Մուկուչյան, հերացի! Hold on, all right,